Վերջին շրջանի, վերջին օրերի իրադարձությունները, քանի որ շատ քննարկվում են, այդ թվում Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացը, ես ուզում եմ նաև ձեզ ներկայացնել, թե այդ գործընթացը ուր է հասել և ինչ է տեղի ունենում և որն է տեղի ունեցողի իմաստը։ Իհարկե, այս ընթացքում ամենատարբեր դրվագներ են եղել, միջնորդավորված և ուղղակի շփումներում, հիմա ըստ էության շատ թե քիչ ակտիվ է Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղղակի շփումները, գիտեք, որ հիմնականում աշխատանքային կապուղիներ կան աշխատելու, մասնավորապես իմ աշխատակազմի և Ադրբեջանի նախագահի աշխատակազմի միջև այդ կապուղիներով մենք դեկտեմբերի 7-ին ընդունեցինք համատեղ հայտարարությունը, որի արդյունքում նաև մեր 32 երևարված եղբայրները վերադարձան, և իհարկե աշխատանքային թեման հիմնականում խաղաղության պայմանագրի տեքստի վրա աշխատանքն է։ Նրանք մեզ են ուղարկում, մենք աշխատում ենք, իրենց ենք ուղարկում։ Հիմա որտեղ է հասել այդ աշխատանքը, ես կարևոր եմ համարում, որ դուք իմանաք այդ մասին։ Հիմա ըստ էության աշխատանքը հասել է մի տեղ, որ մենք Ադրբեջանից, Ադրբեջանը մեզնից լրացուցիչ երաշխիքներ է ուզում, փոխադարձաբար, որ մենք փոխադարձաբար միմյանցից թաքնված տարածքային պահանջներ և նկարտումներ չունենք, որովհետև դիվանագիտական տեքստերը իրենք միշտ տարբեր շրջադարձեր և ենթատեքստեր, տոկատակեր են ունենում, և մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր առաջարկների տոկատակերում տարածքային պահանջների որոշակի, եթե ոչ այսօր, հետագա վտանգներ են տեսնում, և այս առումով իհարկե կարելի է տարբեր կերպ վերաբերվել իրադրությանը, բայց ես կարծում եմ, որ մենք այդ իրադրությանը պետք է վերաբերվենք որպես աշխատանքային գործընթաց, որը մենք պետք է շարունակենք կառավարել մինչև այս հարցերը, մեր հարցերը և մեզ ուղղված հարցերը պատասխան ստանան։ Երեք, ես արտադրության նախարարությունում նաև այս թեմային անդրադարձա, որ մենք պետք է արձանագրենք մի բան, տեսական մակարդակում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը հնարավոր է, և ըստ էության վերջին շրջանի խոսակցությունները գնացել են հենց այդ ուղղությամբ, որ Հայաստանը և Ադրբեջանը միմյանցից տարածքային պահանջներ չունեն և պարտավորվում են փոխադարձաբար ապագայում նույնպես այդպիսի տարածքային պահանջներ չներկայացնել։ Սա ըստ էության նաև այն ըմբռնումն է, որը այս ընթացքում ձեռք է բերվել։ Հիմա արդյոք կա պատկերացում, թե որն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, և այս հարցի պատասխանը նույնպես կա, որովհետև գիտեք, որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ Հայաստանը և Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը ճանաչում են Ալմատայի 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Իսկ 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը հետևյալի մասին է, որ խորհրդային միությունը դադարում է գործունեության ունենալ, իսկ խորհրդային միության այն հանրապետությունները, ովքեր ստորագրել են Ալմատայի հռչակագիրը, արձանագրում են, որ իրենց վարչական սահմանները վերենացվում պետական սահմանների։ Մենք ասել ենք, որ մենք այս սկզբունքը ընդունում ենք, և ըստ էության Պրահայում քառակողմ հայտարարություն է ընդունվել, որը Ադրբեջան նույնպես ընդունել է։ Եվ նաև այս է պատճառը, որ մենք ասում ենք, որ, և դա ակնհայտ է, որ դելիմիտացիայի գործընթացը ինքը սահմաններ չպետք է ստեղծի, այլ պետք է հաստատության ձևով և նաև գետնի վրա վերարտադրվի այն սահմանը, որը գոյություն է ունեցել 1991 թվականին կամ խորհրդային միության հանրապետությունների միջև որպես ադմինիստրատիվ սահման։ Ես ուզում եմ, որ մենք հստակ արձանագրենք, որ սա է այն բանաձևը, որը կարող է հնարավոր դարձնել խաղաղություն։ Եվ իհարկե ես արդեն ասել եմ, որ պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները կարող են նույնիսկ տպավորություն թողնել, թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ
նպատակամղված խաղության գործընթացը փակուղի մտցնել ինչ-ինչ հետագա նպատակներով, բայց նույնիսկ այս մեկնաբանության պարագայում ես կարծում եմ, որ մենք մեր ռազմավարությունը չպետք է փոխենք։ Մեր ռազմավարությունը եղել է եւ պետք է շարունակի մնալ Հայաստանի ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության ամրապնդումը, հաստատումը Ալմատայի հռչակագրի հիման վրա, որովհետև այդպիսին է ամբողջ միջազգային համայնության ըմբռնումը, եւ հիմա այս երկկողմ աշխատանքային խողովակը պետք է ինքը բերի կոնկրետ արդյունքների, իսկ արդյունքը դա է, եւ որ Հայաստանը եւ Ադրբեջանը առանց վերապահումների ոչ միայն հայտարարեն, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այլեւ այդ իրողությունը հարձանագրվի դեյուրե աղության պայմանագրով։ Եվ եթե նույնիսկ պարզվի, որ Ադրբեջանը իմ ասած պատագույն սցենարով է առաջնորդում, սա մեր ռազմավարությունը պիտի չփոխի, որովհետև ես առիթ ունեցա ասելու, որ մեր ռազմավարությունը պետք է հենվի լեգիտիմության վրա։ Ի վերջո, տեսեք, որն է խնդիրը, որ եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը ունեն միջազգայինորեն ճանաչված տարածքներ։ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը խորհրդային հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքն է։ Եվ երբ որ մենք կանգնում ենք այս միջազգայինորեն ճանաչված տարածքի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, անվտանգության պաշտպանության դիրքերում, մենք կանգնում ենք լեգիտիմ հենքի վրա, ինչը պետք է պրոֆեսիոնալ աշխատանքի դեպքում ապահովի լրացուցիչ գործոն դառնա նաև մեր անվտանգության համար։ Սա է մեր պատկերացումը, եւ այո, մենք նաեւ Ադրբեջանից ակնկալում ենք երաշխիքներ, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետությունից թաքնված տողատակերում չի ուզում ապագա տարածքային պահանջների համար կռվաններ թողել։ Մենք ուզում ենք այդպիսի երաշխիքներ, բայց նաև պիտի ասեմ, որ պատրաստ ենք նաև տալ այդպիսի երաշխիքներ, եւ սա փող կապակցված գործողություն է, դա բնականաբար ոչ մեր կողմից, ոչ ինքնից կողմից չի կարող լինել միակողմանի։